Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում հունվարի 20-ին նոր որոշումներ են ընդունվել։ Ամենայն Հայոց Կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ Շվեյցարիայի հայոց թեմի առաջնորդական տեղապահի պաշտոնից ազատվել է հոգեշնորհ Տեր Գուսան ծայրագույն վարդապետ Ալճանյանը։ Թեմի առաջնորդի պաշտոնում նշանակվել է գերաշնորհ Տեր Պարթև եպիսկոպոս Բարսեղյանը, ազատվելով Գեղարքունյաց թեմի առաջնորդի պաշտոնից։ Այս մասին հայտարարել է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգը, միաժամանակ հայտնելով, որ մեկ այլ տնօրինությամբ քրեակատարողական հիմնարկների հոգևոր տեսուչ հոգեշնորհ Տեր Իսահակ վարդապետ Պողոսյանը համատեղության կարգով նշանակվել է Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ։ Հիշեցնենք, որ հունվարի 6-ին հայտնի դարձավ, որ Տեր Գուսան ծայրագույն վարդապետ Ալճանյանը միացել է Վեհափառ Հայրապետի դեմ դուրս եկած 10 բարձրաստիճան հոգևորականներին, ողջունելով Վեհափառի դեմ սկսած պայքարը։ Նշենք նաև այն, որ ինչպես Շվեյցարիայում բնակվող հայ գործարար ու բարերար Վահե Գաբրաշն է հայտնել, տեղի հայ համայնքը հավատարիմ է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն և Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ին։